Երեխեք մենք սիթիում ենք ու ամենասկզբում անանասներ դրած ընտրեցինք ոնց որ թե սա է մեջներից ամենա տեսքովը, սա էլ երևի հենց կվերցնենք։ Ես ու կարանք նայենք հելն ենցա որ մենք հասել ենք բանաններին, բայց ոնց որ շատ տեսականի չկա, հիմա ընտրում ենք, մի փոքր կանաչոտ ենք ուզում վերցնենք, որ մնա մի քանի օր գոնե, մի քանի հատ էսպես վերցնենք։ Հասանք TV-ին, ընտրել ենքան հեշտ է, ենքան հեշտ է, ենքան զորա, դժվար է։ Մենք ոնց որ ապելսինից վերջացեցինք, հիմա էլ եկել ենք հասել մանդարինին։ Հասանք լիմոնին ու այսպես շարունակ։ Այստեղ մրգերը ոնց որ թե վերջացրեցինք, բայց կարծես 1-2 բան չենք վերցրել, խաղող, չգիտեմ, այս պահին հələ որ մտքից բան չի գալիս ու արդեն բանջարեղենն ենք վերցնում։ Հասանք կանաչեղենին, այստեղ աղցանի տերև ենք վերցրել արդեն ու հիմա էլ խառը կանաչին ենք նայում։ Որը դնեմ արևոտ։ Այստեղ բոլոր մրգերն ու բանջարեղենները վերցրեցինք բացի թարխունից եւ խաղողից։ Հիմա արդեն անցնում ենք մնացածին, ցուցակով գրել եմ այս անգամ։ Հասանք պահածոների բաժին, այս պահին տոլմայի համար թուփ ենք նայում։ Մենք թուփը վերցրեցինք, հիմա էլ արդեն հասել ենք Կիևյան կոտլետներին, 2 հատ սկզբի համար, սրանից ենք վերցնում, հետո որ հարկ լինի կավելացնենք։ Երեխեք մենք ոնց որ թե վերջացնում ենք, այստեղ մի քանի բաներ էլ վերցրեցինք, երևի թե չնկարեցի կամ մենակ ես հացն էլ կարծեմ, սա էլ վերցրեցինք պետք էր ու հիմա հələ որ ուզում ենք հասնենք կասա։ Երեխեք կատակ էի անում, որ գնում ենք կասա, մենք այստեղ բաժիններով ենք մտել, այսպիսի բաներ ենք նայում, մի հատ էլ կգնանք հետևի կողմ, էլի բաներ կա նայելու, նոր կգնանք կասա, հասկանանք որն ենք վերցնում։ Հիմա էլ այստեղ շամպուններն ենք նայում, դե արի ես ամեն ինչ մեջ ընտրի։ Երեխեք, մենք արդեն տանն ենք վերջապես, իրոք վերջապես, մի հատ գժանոց էր սիթիում, ես արդեն պատկերացնում 30-ին ու 31-ին ինչ պետքա կատարվի։ Ամբողջ միրգ բանջարեղենը գնել ենք ու ոչ միայն, մի խոսքով այս ամեն ինչը որ վերջին օրվան էր մնում։ Ինձ թվում է էլ մանրամասն ցույց տալու կարիք չկա, այն բոլոր մրգերն ա, որոնք որ դուք արդեն գիտեք, այնքան խառնալիցած էլ ոչինչ չի երևում, սրանք կանաչու կարմիր խնձորներն են, նուռ, ապելսին, մի խոսքով ձու հեսա այսի զգուշությամբ ենք բերել հասցրել տուն, շուտ տանեմ տեղավորեմ, սա աղցանի համար է, սա աղացած միսը տոլմայի և լինչիկի համար, սա էլ տավարի միսը, հետագայում համով բաներ պատրաստելու, այստեղ նաև ինչպես տեսակ վերցրեցի, այսպիսի սիրուն ադյալ, ինձ պետք էր, սրանք թփերն են տոլմայի համար, կաղամբն է, կաղամբով տոլմա, սա ցեզեր պետքա պատրաստեմ, այս հացերը սիրունություններ պատրաստելու համար է, կպատրաստեմ կտեսնեք, այդպես, հիմա մի հատ մնում է այս ամբողջը տեղավորելը։ Այստեղ չուլան ասված տեղում կամ չուլան կոչված տեղում դասավորել եմ առևտրի մի փոքրիկ մասը, ինչ որ կարողացել եմ, տեսա հարգերով ավերև ներքև ամբողջը պետքա վերևից ներքև սիրուն դասավորվի, որ պահին ինչը պետք լինի, միանգամից գամ ու վերցնեմ, դե ինչն էլ որ արդեն սառնարանի ապրանքական մթերք գտնվում է սառնարանում։ Տան մաքրությունը համարյա թե ավարտեցի, այնտեղ ամաններ լվանալ, պիլեսոս անել, մի խոսքով ամեն ինչ, բոլոր սենյակների հետ կապված, մնաց մի քանի մանր-մունր բան, բայց որոշեցի հիմա մի հատ երեկվա մեր գնաց և աղացած միսը հանեմ խալադինիկից ու բաժանեմ 2 մասի նրբաբրիթների համար և տոլմայի համար, թե թփով, թե կաղամբով։ Այստեղ երեք նաև աղացել ենք սոխ սխտոր, լցրել եմ այսպիսի յուղի տարաների մեջ, լավ բերանը փակել եմ, որպեսզի դնեմ սառնարան ու հետո էլ կարող է ինձ պետք գա, ներքևի հատվածում ամբողջությամբ սոխ է, վերևի հատվածում սոխ ու սխտոր, որպեսզի տոլման սոխ ու սխտոր տարբերակով պատրաստեմ։ Հիմա մի հատ աման վերցնեմ, տոլմայի միսը առանձնացնեմ,
մի փոքր հատվածներ վերցնեմ, որպեսզի նրբաբլիթների միջուկը պատրաստենք միասին, եփենք ու սկսենք փաթաթել, ժամանակ չկորցնենք։ Այստեղ ես առանձնացրեցի նրբաբլիթների եւ տոլմայի մսերը, այստեղ հանել եմ նաեւ նրբաբլիթներս, նախորդ օրվա պատրաստած, հիմա համ կհամեմեմ կեփեմ նրբաբլիթների միջուկը, համ էլ կհամեմեմ եւ այն բաղադրիչները, որոնք որ անհրաժեշտ են տոլմայի համար, կավելացնեմ, լավ կխառնեմ, սա մի պահ մի կողմ կմնա, մինչև սա կեփեմ, կփաթաթեմ նրբաբլիթները, նոր կանցնեմ արդեն տոլմային։ Թավայի մեջ ավելացրեցի ձիթ հայյուղ, 2-2.5 գդալ աղացած սոխ, հիմա մի հատ իրան լավ սոխարած ենք անում, նոր ավելացնում ենք միսը, հետո ջուրը, հետո համեմունքները, բերանը փակում ենք մի քանի րոպե, ինքը եփվում է ու հետո արդեն բերանը բաց, լավ եփում ենք ամբողջ զանգվածը։ Երեխեք, սոխարածը շատ լավ ստացվեց, հիմա արդեն լցրել եմ միսը, բայց նաև պետքա լցնեմ այստեղ 250 մլ-անոց բաժակով 1.5 բաժակ ջուր, կարծում եմ 1.5 կամ 2, հիմա շատ արագ ջուրը լցնեմ, համեմեմ ու պատարակղի օգնությամբ այսպես իրեն սեղմեմ, որպեսզի մեկը մյուսին չկպչի։ Արդեն լցրեցի ջուրը, աղը, կարմիր քաղցր բիբար եւ սև աղացած բիբար։ Հիմա մի հատ իրեն լավ խառնելու եմ, այսպես այս ձևով խառնելու եմ, բերանը կիսաբաց անեմ ու դանդաղ կրակի վրա եփեմ։ Այստեղ շարունակում է եփվել միսը նրբաբլիթների, իսկ այստեղ ես արդեն բերել եմ տոմատի մածուկը, համեմունքները, այստեղ որ ասեցի աղացած սոխն ու սխտորը եւ բրինձը, հիմա մի հատ բրինձը լավ լվանամ, այս ամեն ինչը խառնեմ այստեղ, նաեւ կանաչի ու նոր միասին կսկսենք փաթաթել, որովհետեւ այս պրոցեսները ավելացնել եւ այլն կարծում եմ, որ երկար նկարելը հոգնեցնող է, ավելի լավ է արագ ամեն բան ստացվի։ Եվ այսպես տոլմայի միջուկն էլ արդեն պատրաստ է, լավ խառնել եմ, հիմա մնում է միայն թուփն ու կաղամբը պատրաստեմ, այսինքն թուփ հրատարաներից հանեմ, ջրի մեջ մի փոքր դնեմ, կաղամբն էլ աղով եփեմ ու փաթաթեմ։ Երեխեք, ես այստեղ 2 կաղամբ եմ մշակել, այս իր ներքևի հատվածը հանել, այդ պինդ հատվածը լավ լվացել, ջուր եմ դրել գազին, որպեսզի աղով եռա ու իրենց դնեմ ջրի մեջ տոլման փաթաթելու համար։ Իսկ հիմա գնում եմ բերեմ թփերը։ Երեխեք, խոհանոցումս իրական տոնականաժոտաժ է, այստեղ թուփն եմ հանել, արդեն առանձնացրել, որպեսզի սկսեմ փաթաթել, միջև որ նրբաբլիթների միջուկը կեփվի, այստեղ ես պարբերաբար ջուր եմ ավելացնում, որպեսզի ինքը շատ լավ եփվի, այստեղ կաղամբն եմ դրել, հեսա իրան կշրջեմ, կթողեմ 5 րոպե եղման ջրի մեջ, կփափկի, կհանեմ երկրորդը կդնեմ, ժամանակ չեմ կորցնում բացարձակ, մինչ այդ կարծում եմ բավականին սա կհասցնեմ փաթաթեմ եւ այստեղ հավի կրծքամիս եմ հանել արդեն աղցանի համար, բոլոր բաղադրիչները այսօր կխառնեմ իրար, փակ տարայի մեջ նմանատիպ կդնեմ ու կուղարկեմ սառնարան, հետո արդեն ամսի 31-ին կամ 1-ին սմետանը եւ մայոնեզը կխառնեմ արդեն այդ ամբողջ զանգվածին ու կհամտեսենք։ Հիմա գնացինք առաջ։ Երեխեք, ես այստեղ սկսել եմ ամբողջ գործընթացը, իմ սիրելի տեսանյութերից եմ դրել նայում, այստեղ ժամանակ առ ժամանակ 1-2 րոպե տարբերությամբ այս իրա տերևներն եմ հանում, որպեսզի շատ հանկարծ չլինի ու հետո փաթաթելուց չպոկվի, լղկած չլինի, հա։ Այստեղ էլ դեռ միսը եփում է, հոյ։ Մի խոսքով լավ։ Կամերաս բուղից այսպես եղավ, հիմա կմաքրեմ ու հետո կմիանամ։ Երեխեք, վերջապես ես այստեղ ավարտեցի թե թփով, թե կաղամբով տոլմայի փաթաթելու արարողությունը։ Այստեղ էլ արդեն եփել է միսը, գնամ փաթաթեմ բլինչիկներս։ Ես հիմա այստեղ հարմար պետքա տեղավորվեմ ու սկսեմ փաթաթել, այստեղ վերցրել եմ ակնարազվի տոպրակներ, որպեսզի 10 բլինչիկ մեկ տոպրակի մեջ դնեմ ու
ուղարկեմ մարազիլկա, հետո 1-1 փաթեթով կհանեմ, կկարմիրացնեմ ու կդնեմ սեղանին, որպեսզի ամբողջը չհանեմ, սառույց վիճակից նորից հետ գա, նորից մի քանի հատ ընդամենը վրայից վերցնեմ, էլի դնեմ մարազիլկեն, այս անգամ որոշել եմ այսպես անեմ։ Հիմա մի հատ գնամ սա էլ փոթոթեմ, ես էլ որ փոթոթեցի վերջացրեցի, պատկերացրեք ահագին մեծ գործ կհամարեմ ավարտված, կմնա այնտեղ սալատ պատրաստել ու արդեն մանր-մունր բաներ։ Նրբաբլիթներս իրենց տեղը գտան արդեն մարազիլկայում, բավականին հասցրել են սառչեն, 5 պակետ եղավ, ամեն մեկի մեջ 6 հատ, թե 6, չէ 6 հատ, ամեն մեկի մեջ էլ 6։ Մի փոքրիկ հանգստանալուց հետո ես եկա նորից կեղտոտված ափսեներս լվացի, այստեղ դրել եմ խառը կանաչի, սա, ինչպես տեսնում եք սա, այն ամանը տարամ, որի մեջ պետք է պատրաստեմ աղցանը առանց մայոնեզի, մյուս կողմում էլ եփվում է արդեն հավի կրծքամիսն ու գազարը, հիմա միջև այս ամենախառն եմ իրար, սա կտրատեմ սրա հետ, բավականին ժամանակա ինչ եփվում է հավի կրծքամիսը, դա էլ բերեմ, կտրատեմ գազարի հետ, այնտեղ վերջում արդեն մայոնեզի հետ կավելացնեմ նաև խաշածու, բայց ոչ հիմա արդեն մատուցելիս։ Այստեղ կտրատեցի խառը կանաչին և վարունգը թթու, ավելացնում եմ եգիպտացորենը, հիմա նաև կավելացնեմ կանաչ ոլորը ու կանցնենք արդեն հավի կրծքամսին։ Այստեղ ամեն բան կտրատեցի, ավելացրեցի, հերթը հասավ հավի կրծքամսին, հիմա սա էլ երկար կկտրատեմ, այսինքն դանակ չեմ օգտագործի, ձեռքով կանեմ, կավելացնեմ սանգվածին ու կգնա սառնարան, մատուցելու ժամանակ կավելացնեմ վրան երևի թե մի փոքր սմետան կամ ամբողջությամբ թթվասեր ու կլցոնեմ, եթե կհիշեք հացիկներ էի արել, դրա մեջ համով կուտենք։ Ես վերջացրեցի, հիմա սա կփակեմ, կգնամ սառնարան, վաղը երեկոյան արդեն մայոնեզը կավելացնեմ ու կսկսեմ լցնել դիա հացիկների մեջ, նաև հանել եմ նորից հավի կրծքամիս ցեզր աղցանի համար, դա էլ վաղը ժարիտ կանեմ, աղցանը կպատրաստենք երեկոյան։